Գոնե խաչալուրյան բարև ցեզ, շնորհակալություն հյուրընկալության համար։ Սկսելու համար նախ ծանոթանանք քո աֆին, ինչ են կազմակերպության հիմնական նպատակները, աշխատանքային ուղղությունները եւ այլն։ Բարևարեմ, շնորհակալ եմ, որ հրավիրեցիք։ Co-op-ը սկսենք անունեն, որովհետեւ co-op-ը հայերեն հաբաբում չէ իրականացնում, co-op-ը Children of Armenia Fund, Հայաստանի մանկության բարեկորձական հիմնադրամ։ 2004-ին ի վեր մենք Հայաստան դարբեր ծավալով գործնություն ունենք։ Հիմնական օղազությունը քյուղական համայնքներն են, քյուղական համայնքներու զարգացումը։ Սկսանք Արմավիրով, Արմավիրի շրջանի Բաղրամյան, Բաղրամյանի Ենտա շրջանը, այդպես ասեմ, Կարակերտ քյուղով, եւ հիմնականի մեջ 4 ուղություն առաջենք։ Քյուղական զարգացումը 4 ուղությունով պատկերացնենք։ Ուրեմն առաջինը գրթությունն է, երկրորդը առողջապահությունը, երրորդը երեխայի եւ ընտանիքի ծառայություններ, տարածեսակ, եւ չորրորդը դնդեսական զարգացման ծրագրեր։ Բավական մեծ թափով մեծանք որպես հիմնադրամ, մեկ քյուղենը սկսելով 2004 թվականին, մինչեւ այսօր արդեն 64 քյուղերում մեջ ենք եւ քյուղերի մեջ աշխատենք։ 2018 թվականին ասենք ընդլայնվելով կացինք, ուրեմն Արմավիրի շրջան, Արակածոտն, Շիրակ, Դավուշ եւ Լորի։ 2018-ին Լորի դեպետ համայնքի մեջ մեծ բանով, ներդրումով մենք հիմնեցինք մեր Co-op Smart կետրոնը եւ արդեն 3 տարի է աշխատենք, թե քյուղական համայնքներում մեջ կշարունակենք այդ ուղղությունները վահել, եւ թե ուրեմն այդ մեծ կրթական արդա դպրոցական կետրոնը հիմնեցինք։ Շատ լավ։ Նախքան անդրադառնալ կրթական, ընկերային եւ առողջապահական ծրագիրներուն, խոսենք դնդեսական ծրագիրներու մասին։ Մարզային շրջաններու դնդեսական զարգացման համար ինչ ծրագիրներ ունիք։ Հիմա շատ լավ հարց գուդասարեն, իրականության մեջ դնդեսական, երբ որ գսենք, սովորաբար մարդիկ գերվագային բիզնես, այսինքն նոր աշխատադերի ստեղծելու եւ այդ ամբողջ ծրագիրները, ճիշտ է, եւ մենք բիզնեսներով կսպառինք եւ կանեմ օրինակներ կուտանք ինձ, բայց նաեւ դնդեսական զարգացման ծրագրին մեջ երկու այլ ուղղություններ առաջացնենք։ Առաջինը ենթակառուցվածքներում նորոգում, ենթակառուցվածքները քյուղերում մեջ սարսափելի վիճակի մեջ են, եւ եթե մենք կուզենք նաեւ բիզնեսները զարգացնել եւ աշխատադերներ ստեղծել, ենթակառուցվածքները անհնարին է, որ ադոր չանցատարնանք։ Հետևաբար երկրորդ ուղղությունը ենթակառուցվածքներու ընդհանրապես ճանապարհաշինություն գտնելն, արագ ինտերնետ բերել գտնելն, հաճույքերում մեջ եւ այլն եւ այլն։ Իսկ երրորդը նույնքան կարեւոր, որ նաեւ քիչ կանցատարնանք եւ քիչ, ասես ենք, բանը շատ քիչ շոշափելի բանը, անկլերին capacity building-ը ասեն, այսինքն կարողություններու զարգացում ապահովել։ Ինչու նույնքան կարևոր է, եթե ոչ ավելի կարևոր, քան ընդհանրապես զուտ բիզնեսին, հա, բանով աչքով նայելը։ Գրթության մակարդակը դեպի Հայաստան գսեն, որ 99%-ով կամ 100%-ով հա քրագետ են մարդիկ, օքեյ, այսինքն դրոց կերտան, ուզենք չուզենք ստիպողական է եւ խորհրդային միություն իրականացում է այդ ամբողջ համագարկը ստեղծեց, որովհետեւ քյուղերը լա, քաղաքները լա, երեխաները գայնան դպրոց հաճախել, բայց հետոյի մասին երբ որ գմտածենք եւ արդեն գսկսենք ավելի ուսումնասիրել, գսկանք, որ իրականացում է կարողություններ կան, որ մարդիկ չունին, կարողություններ հետազոտելու, կարողություններ նոր բան սորվելու։ միշտ ես երբ որ երդասարտ էի, բան Փարիզ մեկնիկ հաճախած եմ, մեկնիկին առաջին գարկախոսը եղած է սորվիլ, հա, այսինքն ինչպես ասենք, որ մարդիկ անընդմեջ կարենան աջ ունենալ կարողություններով։ Հետևաբար ադոր վրա շատ նաև շեշտադրում գտնենք։ Հիմա քանի օրինակներ դամ, թե ինչպես մենք աստած ենք եւ ինչ հետաքրական արդյունքներով հասած ենք։ Օրինակի համար քյուղերում մեջ, երբ որ քյուղ գսվի Հայաստան, նաև ինքնաբերաբար քյուղադնեսություն գխորինք, չէ՞։ Բայց իրականում չէ, մեր ամենեն լավ հաջողությունները ստացած ենք ոչ այդքան քյուղադնեսության մեջ, որքան բանի մեջ, ավելի թեթև արդյունաբերական, հա, ասպարեզին մեջ։ Ուրեմն Կարակերտ համայնքի մեջ եւ Արակածավան համայնքներում մեջ, այդ երկու համայնքներում մեջ թեթև արդատրամաս գահույքի արդատրամաս հիմնած ենք,
Եվ մինչ այսօր շատ լավ աշխատին եւ սկիզբը մենք էինք որպես հիմնադրամ որ իրենց մե բատվերներ գարնեինք արդեն մեր բատվերները նույնիսկ մերժեն ասեն ժամանակ չունենք մի դերացքին հիմա շատ խառն եմ հա ինչպես ասեն հայաստան շատ կորձ ունի եւ շատ ուրախալի լուր մնե որ գարեցան ադներ եւ ավելին նույնիսկ ասեմ մենք իրենց դարից դարի նույնիսկ ավելի հմտություններ տված ենք ավելի դժվար պատվերներ տված ենք ամենեն վար օրինակը աս մեր այսօրվան Երևանյան գրասենյակն է Կոաֆին որ նույն մեր գաղափարները ստեղծած են եւ տարբեր մատերիալներով աշխատելով դիզայն ճարտարապետներու հետ համագործակցելով գրծած ենք շատ քերեցիկ շատ յուրահատուկ բան աբրանկադեսագի կամ ինչ որ գաղութներ ստան ունենք նաեւ քուադնեսական օրինակներ որ դարբեր ուրեմն գամբդրադու բան այքիներ գամ հադաբդուային ավելի ատուղվածություններով գրծած ենք մինչև շուգա հասցնել մեր շահառուներում շատ լավ ինչպես նշեցիք քյուղական շրջաններում մեջ ունիք նաև ընկերային առողջապահական գրթական ծրագիրներ գրնական փոփոխի ձեռու մեջ ներգրավել այդ աշխատանքները համապարփակ մոդելցումը որ ի սկզբանե որտեգրած ենք նաև ոչ միայն դեսագանի նաև գրթական առողջապահական եւ ատգերային ինչպես նշեցիր շատ կարեւոր են զուգահեր պետք է բոլորը երթան որովհետեւ մենք կարենանք խոսի համայնքի ընդհանուր առմամբ զարգացման մասին եթե ոչ կամ շատ կգետրոնանաս անցին վրա եւ անցերը գզորացնես անցերը գաջեն ասենք բայց խնդիրը այն է որ իրենք այլևս համապատասխանաբար չեն տեսնել իրենք իրենց ցանկը շարունակել բանով քյուղական համայնքներում մեջ հետեւաբար գլխեն երթան եւ ադուր համար թե երեխան թե ընտանիքը զուգահեռաբար եւ որոշակի նաեւ ծառայություններ լա առողջապահական լա այլ ընկերային նաեւ ադամենը կդրամատրենք ուրեմն ունին օրինակի համար խոսքի դժվարություն ունեցող երեխաներու ծառայություններ հայաստան լոգոպեդագան ծառայություններ գսվի որ ծրի ամբողջովին կդրամատրենք եւ մասնակիցները իրականացումից Երևանեն կդանենք ադի ամբողջ տարի ունին հոգեբանական ծառայություններ իրականացումից վիճակը շատ ձանր է քյուղերում մեջ հոգեբաններու աշխատանքը ընդհանրապես մեկ կողմ դրած են որովհետև համարեմ որ բան չէ բարենային չէ այսինքն ամենօրյա հա բան չէ գարիք չէ բայց շատ լուրջ է եւ այդ ծառայությունները նաեւ շատ հերակրական արդյունքներ հասած են ունենք սոց աշխատողներ այսինքն ան մասնակիցներ ովքեր թուր արթուր ասենք շրջեն եւ հասկանան թե նաեւ ինչ դարբեր ծրագրերի ինչ մեդագան ինչ աճակցություններում գտնանք իրենց ուղղորդել գրթականով թոբրոցներ վերանոկել թոբրոցական անձնագազմը ամբողջովին վերաբադրաստել վերազինել եւ անշուշտ արդա տասարանային արդա թոբրոցական դարբեր արարգաներ այդտեղ մենք ունենք ջարդարակիտություն ունենք բասկետբոլ ունենք ջուդո ունենք նկարչություն ունենք շատ արդեն դարձակ ծրագրեր գրթական որ կամ չի գա ընդհանրապես քյուի մեջ մրցակցության մեջ երբեք չենք մտնար մեր նպատակը այդ չէ ավելի ամբողջացնելն է եւ ստեղծել միջավայրը որ ամեն մարդ իր կորձով կսպարի նենքան մերը եւ առողջապահականնալ եթե արագ մանդատամ առողջապահականին վստահ լալ որ այն ինչ այն համագարկը որ թրված է բելուչան գողմե առաջին առողջապահական օղակսվածը բարձր որակի գնանք ապահովել քյուղերում մեջ քյուղերը հիվանդանոցներ չունին հայաստանի մեջ այդպես համագարկային մեջ ստեղծված է որ հիվանդանոցները միայն քաղաքներում մեջ են քյուղերը ունին կամ փուժ ամբուլատորիաներ կամ փուժ գետեր եւ գահված բնակչության քանակի եւ ամեն ինչը փող շահկապված է բայց շատ կարեւոր է որ առաջին այդ օղակը շատ հզոր լա որբեսի մնացած համագարկը չձանրապերենք եւ կովիդի ժամանակ շատ ագնհայդ էր ամբողջը որովհետեւ մարտիկ վացած էին եւ մարտիկ նաեւ վորագյալ հա բան ուզեն ծառայություն ուզեն առողջապահական մասնավորապես հետեւաբար երևակայ արեն քյուղերում մեջ երբ որ պիտի մեկը ծննդապերի ուղագի օրեն Երևան գտա բայց եւ այնպես կան իրականության մեջ համագարկի մեջ այդ բոլոր պոլիկլինիկաները
ձեր ընտանները եւ այլն, մենք անպես կրենք, որ այդ ամբողջը կարենանք բարելավել, վերանորոգել եւ վերազինել ամբողջը իրենց սարքավորումներով եւ այլն, որովհետեւ ժողովուրդը անպայմանորեն Երևան ճյուղորթվի ամեն անգամ, որ համը բադայի քեշս կայրեն, ամառ ընտանավից դեպի երեխա քաշվել։ Շատ լավ։ Իսկ Տիվերով խոսելու համար այսօր քանի քյուրի մեջ կմատուցեք ձեր զարգացումները եւ քանի օքի ընդհանուր առմամբ գոգտվին ձեր զարգացումները։ Ընդհանուր առմամբ 64 քյուրի մեջ ենք, ուրեմն մեր ընդհանուր կորձնյությունը այդտեղ գծավալենք 64 քյուրի մեջ, 5 տարբեր մարզերով՝ Շիրակ, Դավուշ, Լորի, Արակածուն եւ Արմավիր։ Ընդհանուր առմամբ եթե նայենք Տիվերը բնակչության շահառուներու, հա, ինչպես մենք անվանենք, 100 հազարին ավելին գանցնի ընդհանուր առմամբ։ Բավական մեծ է, բայց ամբողջ տարվա ընթացքում գրնանք տարբեր ձևերով հասնել այդ շահառուներուն։ Շատ լավ։ Անդրադառնանք հիմա Հայաստանի քյուղական շրջանները սմարտացնելու ձեր ծրագիրներուն։ Նախ սկսենք Smart Avan-ով։ Smart Avan-ը գոչենք, որովհետև քանի մը շենք շինություններ կան եւ տարբեր նպատակներ կձառնեն։ Առաջին մեծ համալիրը այդ Smart Getron-ն է, ընդհանրապես գրթական նպատակներ ու գծարան։ Երկրորդը հյուրանոցն է։ Սկիզբի հյուրանոցն էր, հետո քիչ մնաց լայնեցինք, հյուրանոց դարձավ եւ սոցիալական, ուրեմն ծերներեցության գնմանի, այսինքն հա բիզնեսի դրածենք, մարդիկ հաջախորդներ ունենք, ու կան եւ ինքնաբերաբար հիմնադրամին գաճակցին իրենց արդեն բան հաջախորդը լալով։ Սպորտ համալիրը շատ մեծ մարզացավիրու դարբեր մարզացավիրու համալիրն ու մենք ստեղծենք շուտով, արդեն նախագիծը գա։ Ադալ մի դինը բաստե ամբողջ այդ ավանին հարստացմանը։ Հիմա եթե ադամբողջը դանինք տեվի քյուղ, ինչպես մեկը մյուսի վրա գաստե։ Մենք սկսանք շատ հավակնոտ ծրագիրը, որը գոչեցինք Smart Debit նախաձեռնությունը։ Debit-ը այն համայնքն է, որը ամենը մոդիկն է Smart ավանին։ Իրականում չէ Smart ավանը Debit համայնքի մեջ է։ Եթե կադաստրային ձևով նայենք, մենք Debit-ը համարվում ենք։ Smart քյուղը սվածը մենք երևակայինք իրականությունը փոքր Շվեյցարիայի պես բան է, կամ Սվիցերիո քյուղական համայնքներում պես։ Ինչ կնշանակի, այդ կնշանակի, որ անշուշտ ենթակառուցվածքով ամբողջովին վերանորոգված է, քերեցիկ է, որակյալ է եւ երկարագյաց բան ունի, երկար կյանք ունի, ճամփանը լա, լուսավորությունը լա, շենքերը լան, տանիքները լան եւ այլն։ Բայց ատկեզ այդ նաեւ ընդհանուր առմամբ ինչ որ ոչ միայն ներգաղացվելիք է, այլ նաեւ ինքը յուրահատուկ բան ունի, այսինքն ամեն մի քյուղ ինքը ունի իր հիշվելիք բանը։ Հիմա Debit-ը շատ անուշիկ, արդեն իսկ քյումնե լորու, հա, բանի լորի լեռներու մեջ շատ կանաչ, հետաքրականի որ Հայաստանի մեջ շատ քիչ քյուղեր կան, որ քետ կհոսի քյուղին մեջով, մենք այդտեղ քետ ունենք, դարբեր թաղամասերը կան, հետաքրական պատմությունը ունի, քաղաքական պատմությունը, արևմտահայաստանեն քաղաքած ժողովուրդ ունենք, Ղարաբաղեն քաղաքած ժողովուրդ ունենք, Քովի քյուղեն քաղաքած ժողովուրդ ունենք, ինքը հիմնադրված է 1800-ականներուն և մարտ անունով քյուղը գա ճիշտ քովը, քանի մի 10 կիլոմետրերու, և մեծ վեճը եղած է, պատմությունը շատ հերակրական է, մեծ վեճը եղած է և քյուղացուն մեկ մասը թիմած է Թիֆլիս ժամանակին, ասելով որ մենք կուզենք որ առանցնանալ մեզի, մենք քյուղը պիտի հիմնենք։ Հիմա մենք ամբողջ այդ ստորիթելինգը սված պատմությունը կփորձենք որ այդ հերակրական բանին վրա հիմնել, որ ինչպես կարելի է 18-րդ տարը, 19-րդ, 20-րդ, 21-րդ քյուղը հիմնել, հա։ Մեկ խոսքով ինքը իրականում իր ուղղվածությունը պիտի դանինք դեպի ավելի տուրիստական, ավելի այդ նորարարական ձևերով։ Սմարտացումը ադե եւ երեք ուղղություն արածենք։ Առաջինը ենթակառուցվածքները, ինչպես ասի, ամբողջովին iPen-ը, մանրամասը, ամեն մեկ մանրուկ ուշադրություն պիտի դարձնենք, պիտի վերանորոգենք 5 տարվա ծրագիրը մինչև 2025։ Երկրորդը բիզնես ուղղությունն է, եւ բիզնեսին մեջ շատ հերակրական կոնցեպտներ ունի, ուրեմն փանանենք, ադեր ներդրենք։ Օրինակ համար ֆրանսիական հացթուխը ունի փաստիած քյուղի մեջ, որը ամբողջ տարածաշրջանով ունի դարաձը եւ ունի արաքեն իրենց ունեցած շունեցածը։ Եվ երրորդ ուղությունը այդ ուրեմն փանն է, կարողությունների զարգացումը,
որը նույնքան կարևոր է, որպեսզի կարենանք փանալ։ Եվ կարողությունների զարգացումը մենք շատ կենտրոնացած ենք գարավարման համակարգի վրա։ Մեր նման հիմնադրամները շատ քիչ կանդրադառնան գարավարման համակարգին։ Գարավարման համակարգը համայնքաբետարանն է, համայնքաբետն է, ավականու անդամներն են, ընդհանուր առմամբ ինչպես դարեգան բյուջեն, հա, գվորոշվի, գպլանավորվի եւ այլ շատ ոչ տեսանելի, բավական, ասպես ասեմ, շատ թղթապանական նաեւ գործ է, բայց շատ կարևոր է եւ այդ կարողությունները զարգացում, եթե մենք կարենանք ապահովել մեծ հավանականությամբ քյուղը, երբ որ մենք դուրս գանք արդեն այդ քյուղին, մեծ հավանականությամբ պիտի գայնա հարադևիլ եւ ինքնի ամբանը զարգանա։ Շատ լավ, իսկ Հայաստանի միս մարզերը սմարտացնելու ծրագիրներ կան։ Գան, արդեն իսկ երբ որ լորի smart getron-ը հիմնեցինք, նպատակ այն էր, որ Հայաստանի դարձ մարզերով Երևանը հանած գարինանք ամեն մեկ մարզի մեջ ունենալ մեր smart ավանը եւ smart ավանով գարինալ դարձել ամբողջ շատ զարգացման պլաները։ Շատ լավ։ Իսկ ծեր ծրագիրներուն պետությունը կաջակցի քյուրական շրջանները զարգացնելու ուղղությամբ ծեր եւ բետության միջոցներուն եւ պատկերացումներու միջև դարբերություններ կան։ Գան, պատասխանը այո է, միանշանակ։ Գաջակցին այո, ադալ պատասխանը այո է, միանշանակ։ Հիմա քիչ ավելի փանամ փակագծերը։ Իրականության մեջ քյուրական համայնքները ներդրումի հսկայական գարոտ ունին, հսկայական։ Մենք համեմատականի կարգով արինք, ուր ես ծնածեմ, Փարիզի արվարձաններում մեկը, Իսիլիմուլինո գոչվածը, իր բյուջեն դարեգան, իր ընդհանուր կառավարման համակարգը եւ դեբետը։ Համեմատելը դժվար է, բայց արինք ամեն մեկ շունչով, հա, այսինքն առ մարդ որքան ներդրումներ գլան դարեց տարի։ Երևակայի արեն 55 անգամ ավելի աղքատ է դեպետ համայնքական Իսիլիմուլինո ստվածը։ Այսինքն այդտեղ գսկաս, որ մենք քանի տարի է, արդեն 30 տարի ինչ անգախ ենք, կամ եթե նույնիսկ խորհրդային միություն առնես, քանի տարի է մենք կրնայինք ներդրումները նել դարես տարի։ Բետությունը ունի դոտացիա ստվածը, որ դարեգան գդրվածքով իրենք ամեն մեկ համայնքին գդրամատրեն, բանացևը շատ բարձ է, որքան մարդ ապրող, այնքան դոտացիա։ Եվ հիմա կհասկանաս, թե ինչու Հայաստանի բնակչությունը շատ քիչ բացած է պաշտոնապես, որովհետև ուզես չուզես համայնքները, որպեսզի կարենան որոշակի բյուջե ունենան, գուզեն գոր անպայման արգա, ոչ արգա, հա, բնակչության քանակցությունը։ Սո ադարումով բավական բարդ է մեր գործը, մեծ մարդահարավեր մնե։ Գաջակցին այո, այսինքն թույլտվություններ կուտան, գվողջունեն, հա, գիտես, սովորաբար Հայաստան աջակցիլը չխոչը դոդել նաև գնիշանագին։ Այնպես որ իրականության մեջ, եթե ճիշտ է, եթե անգերց, չեն խոչը դոդել, անշուշտ, ներդրող ենք, և լավ ներդրող ենք, մեծ ներդրող ենք, բայց և այնպես ատկանալ պան չեն, իրենց կողմեն նաև լուման չեն տնել, ասանք ասեն։ Արցախի պատերազմին նոր գործարույթները ստացավ ձեր կազմակերպությունը, հատկապես Արցախեն դեղանված ընտանիքներու ծառայություններ մատուցելու, դրամատրելու ուղղությամբ։ Հատկանշական է ձեր համագործակցությունը Հայաստանի մեջ Եվրոպական միության պատվիրակության հետ այս ուղղությամբ։ Գնանք ամբողջ գիծերու մեջ ներգրավել այդ աշխատանքը։ Իրականության մեջ Եվրոմիության հետ սկսանք աշխատել COVID-ի ժամանակ, երբ որ նույնպես, ասենք, արագ արձագանքման պետք եղավ մեր քյուրական համայնքներու մեջ։ Իրենց դարադեսակ օգնություններ հիմնական մեջ առողջապահական անշուշտ համագարկին աճակցելու ուրեմն բարականեր, իրեր եւ սարքավորումներ դրամատրեցինք։ Նույն բանով, դրամաբանությամբ, երբ որ դժբախտաբար Արցախյան պատերազմը սկսավ, նույնպես մենք իրականում Եվրոմիություն մեզ սպանարավ, մեզ մոտեցավ եւ խնդրեց, որ նույնպես արդեն արցախցիներուն, որոնք որ մեր քյուղերում մեջ, հա, ավաստարան կդածին, գարենանք օգնել։ Այդպես հալերինք, մեծ խանդավառությամբ չենք ներ տարբեր պատճառներով, նախ անշուշտ իրավիճակին ելնելով եվ այդ ծրագիրը սկսանք, սնունդ, հագուստ, տարբեր քրենական բիդուիկներ երեխաներուն համար,
Սավանեղեն եւ այլն, հա, դարբեր բարականերով իրենց զգաճակցին։ Ինչու խանդավառ չենք, որտեղ նախ իրավիճակը անշուշտ ողջունելի չէ։ Երկրորդ, որովհետեւ նաեւ մենք կփապակենք, որ նույն ընտանիքները վերադառնան Արցախ, որքան որ գնանք։ Եվ երրորդ, որովհետեւ ես շփախտաբար բանին երկրաշարժեմ վեր, նույն հոգեբանության մեջ մտանք Հայաստան, երբ որ ամեն ինչ հիմնադրամներով, ՀԳ-ներով, բնությունով եւ այլ գազմագերություններով մարդիկ բաներ կդրամատրեն ընտանիքներում, առողջ չէ, զարգացման միտված ծրագիրներ չեն ասոնք, բացարիք դեպքերում համար ստեղծված են, եւ այդ բացարիքի մեջ նաեւ պիտի փորձենք սահմանափակվել։ Շատ լավ, իսկ ավարտելու համար վերջին հարցումը. Արցախ հաստատվելու ծրագիրներ ունի ձեր գազմագերությունը։ Միշտ ունեցած է, հիմա էլ ունենք, թեր կսպասենք մեր նաև բարերարները հասկանանք, ինչպես իրենք նաև միտված են այդ ամբողջին մեջ, եւ եթե պիտի մտնանք, պետք է արդեն վերջնականապես մտնանք, այսինքն ոչ թե գարդաժամկետ ծրագիրներով, այլ երկարաժամկետ։ Մշակման փուլերում մեջ են, մենք ժամանակին նաև սմարտը ստեղծելու նպատակ ունեինք եւ թեր ունենք իրականության մեջ Արցախ, այնպես որ թուրերը կոչ չեն, ընդհակառակը բաց են, եւ նույնիսկ անհրաժեշտությունը այլ ավելի ակնհայտ է այսօր, քան երբևէ։ Հետևաբար, այո։ Շատ լավ, անկարելի շնորհակալություն մեր հրավերին տարածելու համար։ Ես շնորհակալություն, մերսի։